Պարոն Բաբյան, լավ, գործը հարուցվել է, որպեսզի պարզվի, ով կամ ովքեր են այդ տեսանյութը տարածել, խախտել մարդու ընտանեկան Այո, ովքեր են խախտել ընտանեկան, ներողություն, անձնական եւ ընտանեկան գաղտնիքի այդ արգելքը, ովքեր են խախտել այս միջոցով։ Մենք պնդում ենք, որ անձնական եւ ընտանեկան գաղտնիքի խախտում տեղի չի ունեցել, որովհետեւ այդ իրադարձությունները չեն եղել, դրանք չկան իրականության մեջ, դրանք կեղծ են։ Քննչականը չպետք է քննի պարզելու, թե ամեն դեպքում ովքեր են փորձել մարդու բարի համբավը արատավորել, տարածելով նման տեսանյութ։ Քննչականը դա պիտի շատ վաղուց սկսեր, որի վերաբերյալ Աշոտ Սրբազանն իր ցուցմունքում նաև ասել է, որ թեև այդ հոդվածի իմաստով ես տուժող չեմ, որովհետև անձնական կյանքի կամ ընտանեկան գաղտնիքի բան չի եղել, հա, բացահայտում չի եղել, բայց իմ նկատմամբ իրականացվել է ատելության տարածում, սերմանում, եկեղեցու նկատմամբ այս կեղծիքի միջոցով, հետևաբար այո, հորդորել է, որպեսզի այդ ուղղությամբ քննություն իրականացվի։ Կա նման քննություն։ Ես տեղեկություն չունեմ, եթե լիներ, կարծում եմ իրենք կհայտարարեն։ Պարոն Բաբայան, հստակեցման նպատակով, քննչական կոմիտեի փորձագետն է եղել, փորձագիտական եզրակացություն տվողը, թե արտապատվիրակվել է ծառայությունը։ Պարզ չի, պարզ ասեմ, պարզ չի, չգիտենք ում մասն է։ Ծանոթ չէ։ Անուն ազգանուն ունենք, բայց ոչ գիտենք որտեղ է, ինչ կրթություն ունի, որտեղ աշխատում, որևէ տվյալ չկա։ Մինչդեռ սովորական իրական փորձաքննություններում այդ բոլոր տվյալները պետք է լինեին։ Ուղղակի անուն ազգանուն։ Եվ պատկին եք պատրաստվում անել հաջորդ թիվ, երբ ասում են դատավարական երաշխիքներով չի ձեռք բերել եւ այլն, ասիկ չեք պատրաստվում գցել գործին, բայց հաջորդի ձեր քայլերը որոնք են դեր, եթե ստանաք եւս 10 փորձաքննության եզրակացություն, ինչ եք անելու։ Այս առումով, տեսագրության առումով մենք այլևս անելիք չունենք։ Այս պահից նույնիսկ համարում եմ փակված այս թեման, մասնավորապես տեսագրության մասով։ Մենք հաստատեցինք, որ տեսագրությունը իրականության հետ կապ չունի։ Մենք հաստատեցինք Արշակ Սրբազանի պնդումը, որ այդ տեսագրությունում ինքը գոյություն չունի։ Մնացածը արդեն ասել ենք սկզբից ցուցմունքով, հիմա էլ ասեցի հայտարարությամբ, դա արդեն քննչական կոմիտեի անելիքն է, որպեսզի բացահայտի կեղծարարին, բացահայտի դրա նպատակները եւ վերջնական գնահատական տա։ Այս իմաստ չգիտեմ, վստահ չեմ, որ կբացահայտի։ Կբացահայտի, կասեն կեցցեք, բայց չգիտեմ։ Իրենց շահագրգռվածությանը հետևելով կարող եմ վստահ պնդել, որ չէ, որովհետև փոխարենը այդ ուղղությամբ իրականացնի քննություն, ինքը ամեն անգամ հայտարարում է, որ արդեն հաստատվել է եւ վերջ։ Պարզ է, չէ, որ եթե իրենք պնդում են, որ արդեն հաստատվել է, որ այդ անձը Արշակ Սրբազանն է, ուրեմն այն ուղղությամբ բացարձակ գործողություն չեն անում։ Շահագրգռված, որ անդադ ասի, որ կա մի եզրակացություն, որը ասել է, որ նա է, եւ ուղղությունը տանում են միայն անձնական կյանքի իրավունքի։ Ես կարծում եմ շատ պարզ քաղաքական դրդապատճառներով, որովհետեւ այս քրեական վարույթները, այդ թվում եւ հիմա այն քրեական վարույթը, որով այս պահին կալանքում է գտնվում Արշակ Սրբազանը, արդարադատության եւ քրեական իրավունքի հետ որևէ աղերս առնչություն չունեն։ Սրա նպատակը Արշակ Սրբազանին վնասելն է, վարկաբեկելն է, անազատության մեջ պահելն է, ինչ իրականացնում են։